Դերասանուհի Սոնա Վարդանյանը աշխատում է Ագորա թատերախմբում։ Աշխարհում ամենից շատ սիրում է իր մասնագիտությունն ու իր կատվին։ 2013 թվականից նկարահանվում է Շանթի անցյալի ստվերները սերիալում Բուժքույր Լիլիթի դերում։ Շատ դժվար ու շատ դժվարությունների միջով հլը պիտի անցնեմ, բայց կարևոր է նա, որ չեմ հուսահատվում, ես տենց լինելով ամեն ինչից շուտ հոգնող մարդ, դեռ իմ մասնագիտությունից չեմ հոգնել, ես 6 տարի արդեն թատերական ինստիտուտում սովորել տարիներին, 3 տարի կլասիկա եմ պարել, ու տենց ինձ թվում էր, ես շատ լավ պարում եմ, բայց հենց առաջին անգամ ես գնացի այստեղ արդեն պարի փորձի, ես հասկացա, որ ես ոչ մի բան չեմ կարողանում։ Սոնան շատ լավ աղջիկ է, շատ աշխույժ, լավ տրամադրությունով, պարեն տվյալներ վատ չի, կարա, պրոստը ժամանակ է պետք։ Շատ եմ վստահում Դավիթին որպես պարտնյոր, չի ներվայնանում իմ չկարողանալուց, չգիտեմ, պետքա որ լավ լինի։ Ոտը դրեցիր։ Ա, չէ, առաջ։ Չէ, մի խառնվի։ Քանի որ գնում եմ սովորելու, այս տարի ավարտում եմ Սոչի Ռուդեն ինստիտուտը, 2 շաբաթ ես չեմ մասնակցելու, իմ փոխարեն լինելու է իմ ընկեր Արմենը։ Սոնա ջան, խնդրում եմ, սիրելով, շատ լավ տղա է, հարգանքով, հա, Արմենը հաստատ պատվադի չի անի, մենակ թե կարևորը դու իրան լսի։ Կպատ, ոչ իրը։ Մեկ, էկ, երեկ, չոր։ Սամբա ենք պատրաստում, ստացվում ու նույնիսկ լավ է ստացվում, շատ-շատ ուրախ եմ։ Սեմ, գոս։ Ոյ։ Կա պուճուր խնդիրներ, որտեղ պետք է թաց ձգել, կոնքը, տենց կորպուսը, այդ ամեն ինչը ոնց որ պարապում ենք, ես էլ դրա համար եմ, որ օգնեմ ու ուղեմ ինչ ասար, ինչը ճիշտ։ Ոչ շատ արած պարում ենք, այստեղ ծաղը, ծակումա, չխնդաս։